բազմիցս բարձրաձայնվում է 23 թիվը, որը պայմանավորված է այն հանգամանքով, որ ադրբեջանական կողմը պաշտոնապես հաստատում է 23 հայտնի Ադրբեջանում անազատության մեջ գտնվելու հանգամանքը, այսինքն նրանց որպիսությունը հայտնի է եւ ավելին Կարմիր խաչի գործունեության շնորհիվ նաեւ տեսակցություններ են տեղի ունեցել այս անձանց հետ, ուստի կա ստուգելի տեղեկատվություն նրանց ողջ լինելու վերաբերյալ, սակայն սա ամենևին չի նշանակում, որ ի սկզբանե գերեվարվել են եւ դեռևս Ադրբեջանում պահվում են բացառապես 23 հայեր, ցավոք եղել են այնպիսի զարգացումներ, որոնք բացահայտում են պատերազմական հանցագործություն, մասնավորապես գերիների սպանություններ, ընդ որում այնպիսի դրվագներով, երբ արդեն գնդակահարված գերու մարմինը հանձնվել է հայկական կողմին, եւ այստեղ կա համադրված ապացույց մի կողմից Ադրբեջանում գերի ընկած լինելու վերաբերյալ, մյուս կողմից մարմինը սպանված արդեն իսկ գտնվում է հայկական կողմի տիրապետության ներքո, եւ երկրորդը, որ գերիները ուղղակի բռնի անհետացել են, այսինքն գերեվարմանը հաջորդող ժամանակահատվածում տեղի են ունեցել որոշակի զարգացումներ, որոնցով պայմանավորված մենք կորցրել ենք տեղեկատվությունը այս անձանց վերաբերյալ։ Եվ ադրբեջանական կողմը ժխտողական մոտեցում ունի, հերքում է իր կապը անհետացած, բռնի անհետացած գերիների հետ եւ հրաժարվում է տրամադրել տեղեկատվություն։ Ցավոք սրտի նման անորոշության պայմաններում նաեւ չկա որևէ անկախ միջազգային կազմակերպություն, որը որոնողական, փնտրողական կամ այլ գործողությունների արդյունքում կարողանար հայտնաբերվել փնտրվող բռնի անհետացած գերիներին, ստուգել նրանց ողջ լինելը եւ մեծ տեղեկություններ տար նրանց ողջ լինելու վերաբերյալ։ Դրա համար մենք, եթե նաեւ իրավական տերմիններով ենք հարցը ձևակերպում, այո, ունենք 23 գերիներ, որոնք գտնվում են Ադրբեջանում, եւ ունենք մի քանի տասնյակ բռնի անհետացման ենթարկված գերիներ, բազմիցս խոսվում է 80 անձի մասին, դա ըստ էության իրավապաշտպանների փաստահավաք գործունեության ընթացքում հաստատված դեպքերն են, ընդ որում սա երբեք չի կարող որակվել որպես սպառիչ թվաքանակ, առնվազն 80 դեպքի մասին իրավապաշտպանները փաստեր են ներկայացնում եւ հանրությանը տեղեկացնում են, բայց փաստացիորեն այդ թվերը կարող են շատ ավելին լինել։ Եվ այո, 23 գերիների մեջ մենք ունենք Արցախի ղեկավարությունը 8 անձ, նաև նշեմ, որ 23-ի մեջ ներառնված են 5 գերիներ, որոնց դեպքերը տեղի են ունեցել 2020 թվականին, այսինքն ֆիքսենք, որ Ադրբեջանը այս պահին ապօրինաբար անազատության մեջ պահում է, ինչպես 2020 թվականի 44-օրյա պատերազմում գերի ընկածներին, այնպես էլ 2023 թվականի զարգացումների հետևանքով գերեվարված, ձերբակալված, կալանավորված հայերին։ Հավաստացիք։ Եթե դեռևս ժամանակային հնարավորություն կա, կարող եմ անդրադարձ կատարել այո դատավարություններին եւ նաեւ այս պահի իրավիճակին, ինչպես հայտնի է, Կարմիր խաչի իր վերջին տեսակցությունը կարողացել է կազմակերպել հունիս ամսին, դրանից հետո մուտքը արգելափակված է, նաև Կարմիր խաչի գործունեությունը ամբողջ ծավալով դադարեցված է եւ այս պահին չկա որևէ չեզոք միջազգային անկախ կազմակերպություն, որը կարողանա այցելել հայերին եւ անմիջական դիտարկումների միջոցով պարզել նրանց իրական դրությունը, ինչպիսի տեղեկատվություն էլ որ մենք ստանանք, այն հատվածական է, միակողմանի է եւ ամենակարևորը ոչ ստուգելի։ Մենք այս պահին ունենք անկեղծ ասած տեղեկատվություն, որ խոշտանգումների կանխարգելման եվրոպական կոմիտեն այցելել է Ադրբեջան եւ չենք բացառում, որ այցելությունների շրջանակում մեկ անգամյա տեսակցություններ ունեցած լինի որոշ հայերի հետ,
այս պահին ձեռնպահ մնամ մանրամասներ ներկայացնելուց, բայց ապագայում մենք նաև հայտարարության հանդես կգանք այս հարցի առնչությամբ։